Սեմինարին մասնակցել եմ ունենալով առողջ քննարկման ակնկալիք, սակայն չեմ պատկերացրել, որ հնարավոր է նման հիանալի ֆորմատով ունենալ հագեցած 5 օր, որտեղ բացի գիտելիք ձեռք բերելուց կարելի է ձեռք բերել նաև ընկերներ և ինչու չէ նաև գործընկերներ։ Քննարկված թեմաներն արդիական էին, քննարկել ենք բազում հարցեր, արժեհամակարգից սկսած մինչև լիդերություն և ինքնության խնդիրներ, և շատ ցանկալի կլիներ ու նաև առաջարկել ենք կազմակերպիչներին, որպեսզի հետագայում նույնպես ներառեն ավելի շատ հարցեր հայի ինքնության, արդիականացման, գլոբալ աշխարհաքաղաքական իրավիճակում հայի և երկրի վերաիմաստավորման և դիրքավորման վերաբերյալ ազգային, էթնոազգային ինքնությունը պահպանելու տեսանկյունից հավելյալ թեմաներ քննարկել, քանի որ բոլորիս ուշադրության կենտրոնում է գտնվում տվյալ հարցը և որքան քննարկումներն ավելի շատ լինեն և կարողանանք մեր ներդրումն ունենալ որոշակի լուծումների ձևավորման հարցում, այնքան կարծում եմ ավելի օգտակար կարող է լինել։ Ապագա մասնակիցներին կմաղթեմ անպայման մասնակցել բոլոր քննարկումներին, քանի որ թեմաներն այնպես են ընտրված, որ եթե բաց ես թողնում որևէ մեկը, ապա ամբողջական չի դառնում քո գիտելիքը և չես կարողանում մտնել դիալոգի մեջ, ինչպես նաև քննարկման մեջ մյուս մասնակիցների հետ։ Խորհուրդս դա է, անպայման ընթերցել և մասնակցել բոլոր քննարկումներին, քանի որ մեկը մյուսից հետաքրքիր են։